Առաջին անգամ 10 տարեկանում տատիկիս հետ Հաղթանակի այգի եկա, ասաց Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Րաֆֆի Հովհաննիսյանը, որ քարոզարշավի երկրորդ շաբաթվա մեկնարկը որոշել էր սկսել Անմար կրակի մոտ մեխակներ դնելով. «Մենք բոլորս պետք է պատասխան տանք մեր բանակի համար, մեր ներքին վիճակի համար», ասում է Հովհաննիսյանը, ավելացնելով, որ այլևս երբեք թույլ չպետք է տալ, որ խաղաղ պայմաններում մեր երիտասարդները զոհ դառնան։ Սա մեր ձեռքում է, հետո ոչ մեկը չբողոքի։ Արցախի ճանաչում, Արցախի տարածքային ամբողջականությունը այլ ընդրանք չունի, եւ մենք ազգովի կարող ենք պաշտպանել մեր շահը, եթե իհարկե ունենք ընտրությունների միջոցով առաջի անգամ 20 տարվա ընթացքում ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հովհաննիսյանը սիրում է անձամբ շփվել մարդկանց հետ, փորձանելու է այսօր հանդիպել հենց Հայոց բանակի զինվորներին։ Հովհաննիսյանն ասում է, որ գոնե այս 21 օրը քարոզարշավի ընթացքում ինքն ու Սերժ Սարգսյանը, որպես թեկնածուներ, հավասար կարգավիճակ պետք է ունենան։ Ես երբ որ տեսնում եմ զինվոր, զինզարայող, սպա, ես մոդենում եմ, ես բացնում որևէ մեկի թույլտվությունը իրեն ողջունելու։ Սա իմ իրավունքն է, բայց այն է, որ Հայաստանը պիտի դուրս գա ոչ միայն քաղաքացիական վախվորածությունից, այլ իշխանական վախվորածությունից, եւ հասկանա, որ քոնե այս շրջանում եւ ընդհանրապես նույն կարգավիճակով օժտված համաթեկնածուները պիտի կարողանան թե զորամաս այցելել, թե համասարան բոլոր քաղաքացիների հանդիպել, ոչ թե նախնդրական ջարեր բանեցնել, իջեցնել հարդագից, այլ պարզապես բարևել, լսել։ Րաֆֆի Հովհաննիսյանը ասում է, որ այսօր հայկական բանակը բարեփոխման կարիք ունի, եւ առաջին բարեփոխումը պետք է լինի այն, որ յուրաքանչյուր սպանված զինվորի համար բանակը պատասխանատվություն կրի։ Ռազմական գործողությունների ժամանակ առաջին գիծ չպետք է ուղարկվեն երիտասարդ 18 տարեկան անփորձ զինվորները, այլ հատուկ ուսուցում ստացած փորձառու մարդիկ։ Ով դանի մեր զինվորին դեպի փորձություն, բարդաթրված ընդրություն, կրկնակի ընդրություն, թե ուղագի հրահանգով, թե այսպես աչքի հայացքով, ինքը պետք է պատասխանդա։ Եվ այդ պատասխանատվությունը գրում է իմ կարծիքով հրամանատարը, գործող նախագահը։ Բարեփոխումների իր ծրագրում Հովհաննիսյանը բանակում տեսնում է նաև իգական սեռի ներկայացուցիչներին, իհարկե կամավոր սկզբունքներով։ Թող ոչ մի զինվոր անհայտ չմնա, արդեն եռաբլուր անհայտ զինվորի հուշաքարին մեխակ դնելով, ասաց նախագահի թեկնածուն։ Մոտենալով շիրմաքարերի մոտ հավաքված մարդկանց, Րաֆֆի Հովհաննիսյանն իր կարեկցանքն էր հայտնում զոհված հերոսների ընտանիքներին։ Վերջում նստեց Մոնթե Մելքոնյանի հուշաքարին եւ լրագրողների հետ կիսեց իր հուշերը ընկերոջ մասին։ Մենք հերոսների մոտ կարող չհանգչենք ի վերջո, շարքային դեպքում կհանգչենք, բայց արժանի լինենք նաեւ իրենց թափած արյան եւ իրենց թողած ժառանգության